Ես ընդհանրապես համարում եմ, որ Հայաստանում մարդարության հաստատման հետ կապված բան, եթե լինի, պիտի սկսվեր ստեղից։ Ես փորձում եմ պայմանագրային զինծառայությանը հարցը դարձնել, ես պնդում եմ, որ պետք է 1 տարով դառնա պարտադիր զինծառայությունը հարցը չի, որ բանակում լիքը գործ կանելու դրա մասին չի խոսքը։ Ես ասում եմ, չի կարելի օրենքում ստեղծել այդ խողովակը։ Ուզ ինչ է ստացում, տեսեք, որ ես չեմ կարող դա համոշել։ Ստացում եմ, որ մարդը չի ծառայում, գնում է իբր սովորում, իբր պաշտպանում է գիտությունների տեխնատիա դառնում ու ազատվում է, չէ՞, հանուն Հայաստանի Հանրապետության պատկերացումն է։ Դուք բայց բանը ուրիշ բան եք գրել, և կյանքում ուրիշ բան։ Իսկ այն մյուսը, փաստորեն որ ծառայում է, իրական ծառայությունը կատարում է նա ով։ Մենք երբ բանվորեն փորձում ենք տարանջատել կրթության իրավունքը։ Դուք ես ձեզ չեք տարանջատում, տարասակ։ Ինքնանպատակ չեն մեր համար միջ պետական ծրագրերով կրթաթոշակային ծրագրերը իրականացնելը, որովհետև մենք Հայաստանի Հանրապետությունը կան մասնագիտություններ, որ Հայաստանի Հանրապետությունը… Բայց ես ասում եմ իրականացնել։ Ես ասում եմ թող ծառայի դառնա 20 տարեկան։ Գուցե մենք մի օր գանք 21 տարեկան, 22 տարեկան, թող որոշի սովորի, թող դիմի Հայաստանի կառավարությանը, թող բյուջեից փող ստանա, թող գործատուները փող տան։ Ես սովորելու ոչ կարող եմ, Վիկտոր Սևաստացի շրջանավարը իր նշանակվանը սովորել, ես դրա մասին չեմ խոսում։ Ես ասում եմ, վերացեք քտրականությունը, զինապարտությունը անջատեք մարդու կրթությանը։ Եվ առևտուրը կդադարեք։ Ձերապես ես զարմանում եմ, որ մենք կարող ենք հանգիստ քննարկել այս հարցը։ Հետո գիտեք մի բան է հնարավոր, Վահան Տերյանի ասած, ծխական մտածողությունը չհաղթարել։ Այսինքն այդպես էլ քաղաքացիական մտածողությունը չկա, որովհետև մենք մտածում ենք նոր, որ մեր երեխան, մախպոր երեխան, այդպես են կարդում, իմ երեխայի, իմ եղբոր երեխայի աչքերով ենք նայում։ Մենք չենք նայում, որ քաղաքացիական հասարակությունը, որտեղ խտրությունը որևէ ձևով պետք է բաց արվի, որտեղ արդարությունը հենց պետք է սկսվի դելից, որ իշխանության զավակները պիտի գնան և ծառայեն ամենալավ։ Եվ լավաթող սովորում թող ավելի լավ սովորի, էլ ավելի լավ սովորի, բայց իր ծառայությունը կա դա դեռ չէ։